Պարոն Հովհաննիսյան, մի քանի օր է արդեն երկրում ներքաղաքական լարված իրավիճակ, եկեք խնդրեմ ձեր մեկնաբանությունը, արդյոք տեսնում եք հասարակության լայն զանգված, ովքեր իսկապես պահանջում են վարչապետի եւ իշխող կառավարության հրաժարականը։ Գիտեք, առաջին իսկ օրվանից, վատ գիշերվանից հետո առասարակ տպավորությունները շատ հակասական են եղել, մասնավորապես պետք է արձանագրենք, որ համացանցում, սոցիալական տիրույթում, բոլորովին այլ տրամադրություններ են ինչ փողոցում։ Այո, պետք է արձանագրել, որ կան զայրացած մարդիկ, կան վշտացած շատ մարդիկ, որոնք իրենց ցավի արտահայտումը ամենատարբեր ձևերով են դրսևորում, բայց ցավոք սրտի այդ մարդկանց շարքերում հայտնվել են, ինչպես իմ գործընկերը երեք Ռուբեն Ռուբինյան ասաց, ցավի կապիտալիզացիայով զբաղվող անձեր, որոնք փորձում են ներքաղաքական հին ինչ-որ հաշիվներ մաքրել, վերադարձի հույսեր փայփայել, սա բնականաբար դատապարտելի է առաջին հերթին հենց բարոյական հարթության վրա, եթե դիտարկենք, բայց ասեմ ձեզ, որ իմ զրույցները փողոցներում, բակերում, մարդկանց հետ բոլորովին այլ տպավորություն են ստեղծում, և ես ոչ մեկ անգամ առիթ ունեցել արդեն ասելու, որ այդ մարդիկ մեզ ուղիղ տեքստով ասում են, որ եթե դուք հիմա թողնեք և հեռանաք, դուք կդառնաք դավաճան, որովհետև ում եք թողնում երկիրը և ում հետ եք թողում, հա, այս ողջ խնդիրները, այսինքն ժողովրդին միայնակ այս խնդիրների հետ մենք թողնել պարզապես չենք կարող, այսօր էլ վարչապետն իր հայտարարությամբ, մենք էլ մեր բազմաթիվ հայտարարություններով և խմբակցության և առանձին պատգամավորների արդեն իսկ նշել ենք, որ պատասխանատու ենք բոլոր բացթողումների համար և ստանձնելու ենք այդ բացթողումները շտկելու երկիրը այս ծանրագույն իրավիճակից դուրս բերելը ստանձնելու ենք։ Եթե ոչ արտահերտ ընտրություններ, ապա որն է ելքը վիճակը կայունացնելու համար։ Ելքի մասին առավոտյան կարծում եմ վարչապետի հրապարակած տեքստը սա է մեր ճանապարհային քարտեզն այս պահի համար։ Քաղաքական լայն զանգվածներ, որպես այդպիսին ես հիմա չեմ տեսնում, ովքեր հրաժարական են պահանջում, հրաժարական պահանջում են կոնկրետ քաղաքական ուժեր, ովքեր միշտ հրաժարական են պահանջել նաև սրանից առաջ։ Լուծումները արդեն ասացի, պետք է դիտարկել մեր հրապարակած ճանապարհային քարտեզի շրջանակներում։ Նաև կխնդրեմ անդրադառնալ Վլադիմիր Պուտինի երեկերական հրապարակված հարցազրույցին, քանի որ ինչպես տեսնում ենք, քաղաքական տարբեր ուժեր, տարբեր կերպ են մեկնաբանում և այսպես տարբեր հատվածներ հատվածաբար ներկայացվում են հասարակությանը։ Դե հարցազրույցը մեկնաբանելու, չգիտեմ, ամբողջ հարցազրույցը բնականաբար չեմ մեկնաբանի, բայց պետք է առանձնացնեմ այն, որ միշտ էլ ցանկացած խոսք, անգամ 3-3 չի առաջորդվա վարչապետի խոսքը ազգային ժողովում, լրիվ տարբեր կերպ սկսեց մեկնաբանվել, այնինչ բուն խոսքը բոլորովին այլ էր, ես կարծում եմ, որ դուք էլ եք քաջատեղյակ նման գործելավոճին տարբեր լրատվական կոչվող կազմակերպությունների կողմից, որոնք ղեկավարվում են հենց այդ հրաժարականը պահանջող քաղաքական ուժերի կողմից, այս պատկերը, ցանկացած խոսք կարելի է ցանկացած կերպ մեկնաբանել, և հենց դրա համար իմ խոսքի սկզբում ասացս, որ սոցիալական տիրույթում տրամադրություններն ու մեկնաբանություններն ու վերլուծությունները առասարակ կապ չունեն այն իրողությունների հետ, որոնք այսօր կան փողոցում, կան մարդկանց մտքերում և հոգում։ Նաև վարչապետը այսօր հայտնել է, որ կառավարությունում փոփոխություններ են տեղի ունենալու, արդյոք դուք կարող եք ասել, թե մասնավորապես որ ոլորտների, որ պատասխանատուներն են փոփոխության ենթարկվելու, և արդյոք կան մարդիկ, ովքեր մինչ այս ընդգրկված չեն եղել, սակայն այսուհետ կլինեն կառավարության կազմ։ Այո, կլինեն փոփոխություններ, նաև կտրուկ, ընդհուպ մինչև կտրուկ փոփոխություններ կլինեն, հիմա բնականաբար անուններ չեմ տալու, այս պահին թեժ աշխատանքային պրոցես է ընթանում հենց այդ առումով, և առաջիկայում դուք կտեսնեք այդ փոփոխությունների արդյունքները։ Եվ մանդատը վայր դնողներ եղան ձեր թիմում, արդյոք թիմում այս պահին բոլորը համակարծիք են վարչապետի հետ, և թե սպասվում են նորից մանդատի վայր դնման պրոցես։ Թիմում բոլորը համակարծիք են առավոտվա մեր հրապարակած ճանապարհային քարտեզի հետ, մենք միասնական ենք և միասնական լծվելու ենք այդ ճանապարհային քարտեզի կետերի իրագործմանը, և ոչ միայն դրանց կետ այդ իրագործմանը, այլ առհասարակ մեր ծրագրի, որը եղել է հենց նախընտրական ծրագիրը։